Կար ժամանակ, երբ Հայաստանը չէր վախենում մեծ մարտահրավերներից։ Ռոբերտ Քոչարյանի նախագահության տարիներին իրականացվել են անկախ Հայաստանի խոշորագույն ենթակառուցվածքային նախագծերը։ Դիլիջանի թունելը, Վարդենյաց լեռնանցքը, Դավթաշենի կամուրջը, Զվարթնոց միջազգային օդանավակայանը, Հյուսիսային պողոտան, Կասկադը։ Վերակառուցվել է Աղետի գոտին և շատ ու շատ այլ նախագծեր, որոնք կտրուկ բարելավեցին քաղաքացու կյանքի որակը։ Իսկ 2018-ից 2026 թվականը Հայաստանում հաջողությամբ չկառուցվեց մետրոյի Աջափնյակի կայարանը։ Վարպետորեն հետաձգվեց ակադեմիական քաղաքի կառուցումը, թեև արդեն ահռելի գումար է ծախսվել։ Իսկ վերելակների, կենցաղային տեխնիկայի, աղբի վերամշակման գործարանները ու շատ խոստումներ, պարզվեց, սուտ էին։ Մեծ արդյունքների համար պետք է շարժվել մեծ քայլերով։ Մենք աշխատելու ենք դեպի Ռուսաստան, Աբխազիայով անցնող երկաթգծի բացման ուղղությամբ։ Պլանավորում ենք Դավթաշենի երկրորդ կամուրջի կառուցումը։ Երևանում կկառուցվի առնվազն մետրոյի երկու նոր կայարան եւ բազմաթիվ այլ խոշոր ծրագրեր։ Նախագծեր, որոնք այսօրվա եւ գալիք սերունդների համար են։ Մեծ քայլերով դեպի մեծ ապագա։ Հայաստան դաշինք։ Միասին կարող ենք։ Ընտրիր 17-ը, ընտրիր Հայաստանը։